Առաջինի եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Ինչ որ չափով այս թողարկումը կարելի է հատուկ համարել, որովհետև մենք այցի ենք գնացել մեր զրուցակցին։ Կարևորելով մեր զրուցակցի վերաբերմունքը քաղաքական ներկայիս պրոցեսների նկատմամբ, քաղաքական ներկայիս զարգացումների նկատմամբ։ Մենք այցելել ենք ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Սոս Սարգսյանին։ Բարև ձեզ, Վարպետ։ Բարև ձեզ։ Մենք շատ ենք շփվել, բայց առաջին անգամն է ձեր տանն ենք։ Շատ ուրախ։ Մի քիչ առաջարկում եմ տնավարիել խոսել, քանի որ վստահ եմ, հետևում եք նախընտրական փուլին, ընտրական այս շրջանին, որովհետև ինքներդ եք անցել այս բոլոր ժամանակին։ Հետևում եմ։ Եվ ինչ որ հետևություններ արել եք, արդեն ինչ է կատարվում այս շրջանում։ Գիտեք ինչ, կներեք ինձ այս խոսքիս համար, բայց ինձ թվում է, որ մեր ներքին քաղաքական կյանքը երբեմն ինձ հիշեցնում է մկների գզվրտոց։ Շատ ինձ համար ցավալի է։ Ինչպես ասեմ, այնպես թափո լայնահայացք, մեծ գաղափարներով, մեծ կուլտուրայով, գիտելիքներով, իմացությամբ, ամեն ինչ, այդ բոլորը չկա ցավոք սրտի։ Մի քանիսն են մի քաղաքական գործիչներից, որ ինձ համար ընդունել է։ Իսկ ընդհանրապես մանավանդ նկատի ունենալով մեր դիրքը աշխարհագրական, մեր վիճակը, դա շատ ծիծաղելի է, շատ կստմնելի իրարուտոց է, այսպես ասած։ Դե քաղաքականությունը այն էլ նախագահական ընտրությունները այդպիսի բաներ ենթադրում է, Վարպետ։ Այդպես գիտեք ինչ, մակարդակ։ Այ մակարդակը դեմ չէ, մակարդակը ճիշտ եք ասում։ Եվ որակ շատ կարևոր է, չէ։ Հասարակ գյուղացի եմ, ես դու տեսնեմ, որ դու ինձից բարձր ես, շատ որակով, գիտելիքով եւ ամեն ինչով։ Այնպես ամեն ինչ ով ինչ ասես խոսում։ Մանավանդ մենք մռանում ենք հաճախ, որ մենք պատերազմական վիճակի մեջ ենք եւ հիմա ժողովրդին ամեն րոպե խո չես ասի, դա չես հիշեցնի, ժողովրդը ինքը պետք է գիտակցի, մենք պատերազմի վիճակի մեջ ենք եւ այդ պայմաններում գերագույն հրամանատարին փոխելը սխալ է, ինչպես ասում են կանյե նապերի պրավի նիմենյայի։ Գիտեք, ռուս ցարերից մեկը, Պետրոս III-ը, եթե չեմ սխալում, ասել է մի հանճարեղ խոսք, ասում է, մենք երկու անդավաճան ընկեր ունենք, մեկը մեր նավատորմը, մյուսը մեր բանակը։ Մենք ցավոք սրտի դեռ նավատորմ չունենք, բայց բանակ ունենք։ Եվ այդ բանակի կառուցման, ստեղծման ակունքներին կանգնած է եղել Սերժ Սարգսյանը։ Գիտեք, ես շատ իմաստուն խոսք է, և ես ամենամթատ հետևում եմ նրան, թե ինչքան հաճախ են ալինում բանակում, դիրքերում, ինչքան է զբաղում բանակի գործերով եւ այլ եւ այլ։ Այս պայմաններում շատ դժվար է ընտրություն կատարել, եթե կա մի մարդ, որը անցել է ճանապարհ երկար։ Ես խորապես համոզված եմ, որ ոչ միայն այսօր, վաղն էլ դեռ մենք պետք է ընտրենք առաջնորդ, որը անցած լինի ռազմական ինչ-որ ճանապարհ, ինչ-որ կյանք ապրած լինի, մանավանդ Սերժի պես պատերազմի բողով անցած մարդ լինի։ Այսպիսով տեսակ մարդ է մեզ պետք որպես նախագահ, այսօր վաղն էլ գուցե մյուսօրն։ Որպես ընտրական առանձնահատկություն, որը առանձնացնենք։ Հայաստանի անվտանգությունը, առաջին հերթին, սա շատ կարևոր է։ Մենք եկեք չմոռանանք, պաստորը թուրքերը մեր մեջ կկոտրեցին, պետք է ընդունել, եւ մենք մի քիչ հիմա չենք կարողանում ուղղել այդ մեջքը։ Մենք վտանգված ենք ամեն րոպե, ամեն վայրկյան, ինքներդ լսում եք մեր խարդախ հարևանները ինչեր են խոսում, ինչեր են անում։ Այդ Հայաստանի անվտանգությունն է կարևորը, հայ ժողովրդի անվտանգությունն է կարևորը, եւ այստեղից պետք է ելնել։ Այս հզոր ու դաժան հսկայապետությունների արանքներում խուսանավելը շատ դժվար է։ Սերժ Սարգսյանը
մեծ իմաստությամբ եւ մտությամբ իր նավակը կարողանում է անցկացնել դրանց արանքներով։ Ես նրա արտաքին քաղաքականությամբ պարզապես հիացած եմ եւ շատ բարձր եմ գնահատում։ Այո, ճիշտ է, Ռուսաստանը մեր առաջին հենարանն է, բայց ՆԱՏՕ կա, այսինքն Սերժ Սարգսյանը հաշվի է նստում այն ամենի հետ, ինչ որ կա աշխատում, աշխարհում։ Ոչ թե հորինում է, ոչ թե անտեսում, ինչ որ կան անտեսնում է, Ռուսաստան կա, ՆԱՏՕ կա, Թուրքիա կա, Ադրբեջան կա, Վրաստան կա, այս բոլորը նա տեսնում է, հաշվիներ է անում։ Ես այդ իմաստով շատ բարձր եմ գնահատում։ Վարպետ, ներողություն, իսկ մյուս թեկնածուների մեջ դուք նրանց քաղաքական դիրքորոշումները չեք գնահատում, հաշվի չեք նստում նրանց ասացի հետ, ավելի շուտ նրանց վրա հույս չեք դնում։ Գիտես ինչ, ես հարգում եմ բոլորին, հարգում եմ Ռաֆի Հովանեսյանին, հարգում եմ Բագրատյանին, մյուսներին լավ չեմ ճանաչում եւ այլ եւ այլ, բայց ես խոսում եմ Սերժ Սարգսյանի մասին։ Ես այդ մարդու, ես այսօր չեմ տեսնում քաղաքականապես այդքան հասունացած, փորձված, իմաստուն գործիչ, ինչպիսին է Սերժ Սարգսյանը, սա իմ կարծիքն է։ Հայաստանում հազար ու մի դժվար խնդիրներ կան եւ մարդիկ գանգատվում են, ճիշտ են գանգատվում, որովհետեւ պետք է լուծվի, բայց նաեւ նկատի ունենք այն դժվարությունները, որը ստեղծում են մեզ համար մեր հարևանները, հա, մի հատ կապ ունենք Վրաստանի փոքր, հաճախ փակվող եւ այլ եւ այլ, պետք է նկատի ունենանք, թե ինչ վտանգներ են մեզ սպառնում։ Այս իմաստով իհարկե, չգիտեմ, ավելի հարմար մարդ կան Սերժը, հարուստ կենսագրությամբ, շատ հարուստ, պատերազմի բողով անցած, ռազմական գործին տիրապետող, ավելի հարմարը չկա, մյուսները թող չնեղանան։ Այլ ընտրանքը չկա, բայց ասում են կարող էր լինել, օրինակ դուք չեք ափսոսում, որ որոշ քաղաքական ուժեր չեն մասնակցում այս ընտրապայքին։ Շատ եմ ափսոսում, օրինակ դաշնակցությունը շատ պասիվ է, ես ափսոսում եմ դա, հսկա ուժեսը դեռ ինչպես ասում են, համարումը պահում է ժողովրդում, բայց մի տեսակ չես հասկանում, ինչու են այդքան անտարբեր եւ պասիվ, չես, այդ ինձ համար շատ անհասկանալի է։ Հիմա տեսեք, ես ինչ եմ ասում, Սերժ Սարգսյանի ամեն մի ելույթը ես ուշադրությամբ լսում եմ, որովհետեւ նա միշտ մի նոր, թարմ միտք ասում է, կողմնացույց է, ոնց որ թե, օրինակ վերջերս բանակի հետ հանդիպելիս նա ասաց, մեր սպաները պետք է լինեն ինտելիգենտ, ինտելիգենտ, այո, հայ սպան պետք է աչքի ընկնի իր պատվասիրությամբ, հայ սպան պետք է լինի ազնվական, շատ ժամանակին ասած խոսք եւ շատ ճիշտ պահանջ, գիտեք, շատ, չգիտեմ, ինչպես է ինքը նկատում, դրա կարիքը կա, վերջապես եկեք ասենք, որ մեր մտավորականությունը այսօր թույլ է, ուժեղանալ է պետք, դրա համար նոր մարդիկ են պետք, այո, ամեն մի սպա պետք է զգա իրեն ինտելիգենտը, ժողովրդի ազնվականը, իշխանը, իշխաններից, իշխանի ցեղից, թագավորական ցեղից, չգիտեմ, բարձր, բարձր զգա իրեն, շատ կարևոր է։ Վարպետ, ես հասկացա, որ ընտրությունների ձեր հիմնական բարոմետրը դա երկրի անվտանգությունն է։ Այո, առաջիկանն է, գիտեք, ինձ համար դա շատ կարևոր, ես մի բան ասեմ ձեզ, տեսեք Վրաստանում ինչ է կատարվում, Թուրքանում է Վրաստանը, Արաքթափով, սա չգիտեմ, օրինակ, ինչպես պետք է դրա առաջը առնենք, որովհետև եթե 25-30 տարի հետո Վրաստանի նախագահը թուրք լինի, իր դա սպասվում է, եթե վրացիները խելքի չգան, էլ մեր վիճակը ինչ կլինի։ Մենք Հրանտ Մատթեոսյանի խոսքերը ասեմ, հա, Չեզոք գոտում ասում է, մենք մի բուր մեր արյունը Սելջուկի, Արաբի, Թուրքի, Քրդի, Ասորիացու, Բյուզանդացու, ես ինչ իմամ, արանքով տարել, բերել ենք, հասցրել ենք, ես օրը, որ թափենք դուրս, համարա ես օր նույնն ենք անում, այդ մի բուր մեր
թանկ, շատ թանկ արյունը 5000 տարեկան մեր արյունը շպրտում ենք դուրս, փախչում ենք դուրս, գնում ենք ուրիշ երկիր։ Հիմա մարդ է պետք իր գաղափարներով, բայց ցավով, մարդ է պետք, որ ցավի այդ բոլորի համար, Սերժը այդ մարդն է, ես խորապես դրա մեջ Վարպետ, Իվար, շատ լավ մարդ է, շատ, որպես մարդ, որպես հայ, նախ իսկական հայ է, արդարամիտ է, շատ բարի, կիրթ է, այդ տեսակ նախագա ամեն մի երկիր չունի, ես պետք ասեմ։ Վարպետ, դրվար է չհամաձայնել ձեր ասացի հետ, որ մեր երկրի թիվ մեր երկրի անվտանգությունն է, մեր սահմանները, բանակը, բայց ես դրանից չեմ ենթադրում, որ դուք թերագնահատում եք նաև մեր ներսի խնդիրները։ Չէ, բոլորով, գիտեք, ես ամեն մի ցավով ապրող մարդ եմ, սկսած արվեստից, վերջացրած գյուղատնտեսություն, այնքան եմ ուրախանում, որ գյուղատնտեսությունը մի քայլ առաջ ենք անում։ Օրինակ, ինչը կառանձնացնեիք, որի վրա պիտի շեշտը դրնի Հայաստանի նախագահը։ Գիտեք ինչ, հիմա սկսեմ թվել, հա, կաշառակերություն եւ այլ եւ այլ։ Ուտեղ ուտեղ ասեմ, մի բան ասեմ, գուցե կապ չունի սրա հետ։ Հայերը շատ միամիտ ժողովուրդ ենք, մենք քանի 100 տարի մեր հույսը դրել ենք աշխարհի արդարամտության, ազնվության վրա։ Թուրքերը, մեր կողքի ազերները, շատ խելոք են մեզնից, նրանք գիտեն, որ մարդը անբարոյական է էության մեջ, շատ հեշտությամբ գնում է խավիարով մի քանի կիլո եվրո միության, այսպես ասած եվրոպական արժեքները կրող մարդուն, կաշառում են շատ հեշտ, բան գիտեն, որ մարդը կաշառվող, այսօր խավիարով կաշառեն, վաղը գորգերով, մյուս օրը արծաթեղենով եւ այլ եւ այլ, նրանք գիտեն մարդու էությունը, մենք չգիտենք, մենք արդարություն, ո՞ր արդարություն, արդարություն ուժի մեջ է, խելքի մեջ է, խորամանկության մեջ։ Դա էլ է մարտահրավեր, դրա բանալին էլ է պետք գտնել, դա չի նշանակում։ Պետք է, եւ ես երբեմն խոսում եմ Սերժի հետ, եւ այս հարցերով եմ խոսում, ես նշում որ ինքը տեղյակ է, ինքը գիտե, ինքը անհանգիստ է, ինքը ուզում է արած լինի։ Ես կուզենամ, որ Սերժը պարտական լինի այսօրվա իր ընտրության ժողովրդին, եւ ժողովրդին կոչ եմ անում գնալ եւ քվեարկել, եւ այնուհետեւ իրավունքով մեծացնել պահանջները, այսինքն ժողովուրդը ձայնը տա եւ իրավունք ունենա ասելու, որ ես քեզ ձայն եմ տվել, այս բանը ինչու՞ չես անում, այսպես շատ կարեւոր, ես նրա մեջքը պետք է ժողովուրդը լինի, հասկանալ է ինչ եմ ասում։ Իհարկե։ Վարպետ, մյուս կողմից ասում են, ընտրությունները ինչքան մրցակցային են, այնքան շահեկան է ընտրողի համար, հասարակության համար։ Մենք այդ շեմին ենք, որովհետև բոլոր ազատությունները կան, ընտրությունները մրցակցային անցկացնելու։ Մյուս կողմից որոշ վերլուծաբաններ գտնում են, որ այս ընտրությունները մրցակցային չեն, այնքանով որքանով։ Ինչու՞։ Որ չեն մասնակցում շատ հայտնի քաղաքական ուժեր։ Հարց եմ տալիս, ով մասնակցեր։ Ով չի մասնակցել, որ կուզենային իրենք, որ մասնակցեր, թող մասնակցեր, եթե կա հետ մեկը։ Լևոն Տեր-Պետրոսյանը ինքը հրաժարվեց, հա, իր տարիքը նկատի ունենալով, գուցե ճիշտ արեց, գուցե սխալ, չգիտեմ, բայց մեկ ուրիշի անունը տվեք, որը ափսոս, որ չի մասնակցում, թե մարդ չկա, ես չգիտեմ, եթե իրենք գիտեն, թող ասեն։ Վերջապես, ովքեր մասնակցում են, մեկը, երկու-երեք հոգի մրցակցային են, իսկական կարող են շատ ձայներ շահեն, կարող են հեղինակություն ձեռք բերեն, կարող են հաստատել իրենց տեղը։ Այս ընտրությունների առանձնատկություններից էլ մեկը նա է, ասում են, որ նոր մարդիկ են հայտ եկել ընտրապայքարում, նոր դեմքեր, եւ դա սպասվող սերնդափոխության հետ։ Այո, ուզի չուզի, պետք է նոր սերունդը կա։ Գիտեք, քաղաքական գործիչներ կան, որոնք պետք է հասկանան, որ
ժողովուրդը նաև օգնել գիտի, օգնում է իրենց դեմքից, իրենց խոսքից, գիտեք, որ երկար է տևում, այդ Երևանը, Երևանը, էլի խոսել, էլի, ժողովուրդը օգնում է, չեմ ուզում ասել, զզվում է, բայց գոնե օգնում է, ասում է, լավ, հերիք է, դու էլ մի խոսի, նոր սերունդ է անհրաժեշտ, այո, նոր սերունդը պետք է գա, ես կարծում եմ, որ մենք բոլորս պետք է անհանգիստ լինենք այդ հարցում, մենք պետք է ամեն ինչ անենք, որ այդ սերունդը գա, ճանապարհ տանք, չգիտեմ, դաստիարակենք, չգիտեմ, ոչ թե արվինդը, բայց դրա պահանջը արդեն կա, հիմա ասենք այս անգամ ընտրվեց Սերժը, բայց հաջորդ արդեն մեծ խնդիր է հաջորդ անգամ, նոր մարդիկ են պետք, թարմ մարդիկ են պետք, բայց այն մարդիկ, որոնք արժանի են, մենք չենք կարող պատահական մարդու ընտրել, ինչպես ասեցի, մեր դրությունը, մեր վիճակը շատ բարդ է, ամեն իմաստով բարդ է։ Որոշ թեկնածուներ առաջարկում են բոյկոտել այս ընտրությունները։ Չէ, դե գիտեք ինչ կա։ Իհարկե իրենց հիմնավորումները չեն քննարկի, բայց ինձ համար կա մի բարձր բան այս աշխարհում, հայոց պետությունը։ Եթե ինչ որ մի բան հայոց պետությունը պետությանը վնաս է տալի, դա եթե թշնամինը։ Եթե մի մարդ ասում է, եկեք բոյկոտենք, այսինքն խայտառակենք աշխարհում, իմ անձնական թշնամին է այդ մարդը, անձնական ուղղակի, ուրիշ բառ չեմ գտնելու ասել։ Ոչինչ չի կարելի անել սեփական շահի համար, ի վնաս հայրենիքի, մենք չէ, որ այս պետականությունը ձեռք ենք բերել դժվարությամբ, տարիներ, տարիներ չունենալով, մենք պետք է երեխայի պես մեր կրծքին սեղմած գուրգուրենք այս պետականություն կոչվածը, սա մեզ Աստծո նվեր է, Աստծո պարգև է, այլապես կվերանանք աշխարհից։ Ընտրությունները նաև առատ խոստումների շրջան է, վարպետ։ Ինչն է շոյում ձեր միտքը, սիրտը այդ խոստումների։ Չէ, շոյել չկա, ընդհակառակ է, քմծի ծաղ ունեմ շատ հաճախ, որովհետև մարդիկ կան, որ սարեր են խոստանում, ես կանեմ, ես կան օրում, ես կլնի, կան ես ես կուզեմ, եւ շատ տարօրինակ ծաղ։ Չեք հավատում, չեք հավատում։ Դա ի՞նչ հավատալու բան է, պետք է զգաս լինել, զգոն լինել, տեսնել կյանքը այնպես ինչպես կա, պրակտիկ, ինչպես Սերժն է, նայում է, տեսնում է, այսպես է կյանքը, այս է ճշմարտություն, այսպես էլ ըստ այն մեր վարվում են, ի՞նչ հավատաս, ոնց կարող է, ես չգիտեմ մեր հնարավորությունները, ես գիտեմ, փոքրիկ երկիր ենք, նավթ չունենք, գազ չունենք, ոչինչ չունենք, մենք ի՞նչ կարող ենք եվրո խորհրդի պատգամավոր բան տալ, կաշարք, ի՞նչ, ջերմուկ, ասենք, խավիարի ուտելու ձետո մի բաժակ ջերմուկ խմի, բարոն եվրոպացի։ Ավարտենք, վարպետ, ամեն դեպքում ընտրությունը նաև փորձություն է, ասում է։ Փորձություն է, ես չեմ սիրում ընտրություններ, ճիշտ ասել, էությամբ ես ժողովրդավար չեմ, ես կատեգորիկ դեմ եմ այդ ժողովրդավարություն կոչեցյալին, դեմոկրատիա, ինչքան չարիք ասես մարդկությանը բերեց այդ դեմոկրատիա։ Դա էլ իր չապաբաժինն ունի, ազատություն կոչվածն էլ որևէ բան տեղ սաման։ Հիմա այդ ուրիշ զրույց է, չապ կլինի չին ես աշխարհում, թե չապ լինի, ազատությանն էլ թե չապ լինի։ Բայց դեմ չեք, որ մարդը ազատ լինի իր որոշումներ մեջ։ Ազատ լինի, բայց իմանա, որ ես էլ եմ ազատ լինում, ուզում ազատ լինել, որ դիմացին նրա ազատությունը խանգարում է, այդ է մեզ, այնպես անի թող չխանգարի որևէ մեկի, չէ, ընտրություններ չեմ սիրում, չեմ սիրում։ Բայց դե ստիպված ենք, պիտի անցնենք, մի քանի օրից։ Պետք է անցնենք, դա Աստված որ անցնի խաղ, արդար, արդար, ես նորից եմ կոչանում ժողովրդին, եթե ուզում եք պահանջատեր լինել, եթե ուզում եք, որ նախանգահը ձեզ ծառայի, նրա համար մեջ կեղեք, ձեր ձայնը տվեք նախանգային այսօրվա։ Շնորհակալություն, վարպետ, որ հյուրընկալեցիք մեզ ձեր հարկի տակ։ Մեծ սիրո։ Առողջ եղեք։ Դուք էլ։ Այսպիսին էր այսօր հարցազրույցը, մենք հյուրընկալվել էինք ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Սոս Սարգսյանին։